Այսօր ժամը 10:00-ի սահմաններում Թշնամին անօթաչու սարքի կերար էր, ինչ հետևանքով հայկական կողմը ունի երկու վիրավոր, բայց նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Հայկական բանակի պատասխանը չի ուշացել։ Թշնամին ունի 3 հաստատված զոհ, 1 վիրավոր։ Գիշերը թշնամու դիրքեր, սնունդ և հերթափոխ տեղափոխող բեռնատար մի մեքենա ականի պայթունից շրջվել է ձորը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը առայժմ զոհերի թիվը չի հրապարակում, բայց մեր տվյալներով զոհերի մեջ կա մի բարձրաստիճան սպա, բանակային կորպուսի հետախուզության պետ, հողը շուշաթուղթ պարոն ոչխար, դու գնացիր հասար Հեյդար պապին, մենք էլ մեր նպատակին։ Ժամանակավորապես բռնազավթված ջրականի տարածքում ևս բեռնատար մեքենա է շուռ եկել, կա մեկ զոհ։ Առայժմ այսքանը, Հրանտ Միքայելյան։ Թշնամին շարունակաբար տեղեկատվական կեղծ պատրվակներ է ստեղծում հայկական կողմին մեղադրելով ԱԹՍ-ներ կիրառելու, ռազմատեխնիկա և կենդանի ուժ տարբեր ուղղություններով կուտակելու կամ հրադադարը խախտելու մեջ, փորձելով սադրել հայկական կողմին, միևնույն ժամանակ փորձելով իր գործողությունները արդարացնել և լեգիտիմացնել։ Առավոտից պարբերաբար նման հաղորդագրություններ են տարածում, փորձելով պատրանքներ ստեղծել թե լրատվական, թե քարոզչական դաշտում։ Դավիթ Թորոսյան։ Այսուհետ մենք ոչ մի տեղ պարտություն չենք կրելու։ Մեր լուսաբացը սկսվել է, Թշնամին նոր սադրանքների է դիմելու, մեր ուժերը ստուգելու նպատակով, չի հասկանալու։ Այս անգամ մեր ուժերը միացյալ են, ամուր, դավաճան չկա մեջներս, պաշտոնի համար պայքարող չկա, զինվորական հագուստի տակ թաքնվողների տեսակ չկա, մեզ հսկում և կառավարում է հայրենիքը, որի լույս զավակների մի մասը եռաբլրում է, մի մասը անհայտ կորած ու գերության մեջ, մի մասը հաշմանդամ, իսկ լույսերի մի բույլ մեր կողքին է, որ դառնալու է ապագա հզոր Հայաստանի տերը։ Որպեսզի հարցեր չտակ և հասկանաք, որ ամեն մարդ իր գործով պետք է զբաղվի, տեղադրում եմ 3 ստացածս այս նյութը։ Սիրելի հայացք, այսօրվա մարտերի ժամանակ ևս եղել է թե հրետանի և թե բայրակթար, բայց ունենք դրական արդյունք, չունենք ցավալի լուր, ունենք թեթև վիրավորում, մալադես տղեր ջան, շատ կազմակերպված մարդ վարելու համար, մենք կանք, ես ուզում եմ բացել մի փոքր չակերտներ, անչափ շնորհակալ են գնդապետ Կորյուն Ղումաշյանին, շատերի մոտ հարց կծակի, ինչու, որովհետև այսօր շատ ճշգրիտ աշխատեցին այն բեբիները, որոնց լրջորեն չէին մոտենում շատերը, ասեմ, որ զինվորին փոխարինել և կռվել են նրանք, բոլորս պետք է աջակցեն Ղումաշյանին ազգանվեր գործի համար և հնարավորինս արագ շատացնեն երկայթյա մարտիկներին, որ կարողանանք մեր 18 տարեկան տղաներին առաջնագծից հանենք։ Բանաստեղծուի հրապարակախոս Ռուզան Ասատրյան և Աղասի Ազարյան։ Ռազմագետ Կարեն Հովանեսյանը գրում է. Ադրբեջան անունով արեստացին պետության բռնապետը մեր դեմ վարում է նաև տնտեսական պատերազմ։ Բացի այն, որ ահաբեկիչ եղբոր հետ մեզ դուրս են թողել տարածաշրջանային տնտեսական գործընթացներից, հիմա էլ փորձում է սոտքի հանքի աշխատանքները կատվածահար անելով մեզ ենթարկել տնտեսական տերորի։ Բաքվի բռնապետի կարծիքով ինքը Հայաստանը դարձնում է անհրապույր ներդրումների համար, եթե ոչ ռիսկային։ Նա մեկ րոպե անգամ չի հապաղում մեր հանքի վրա հարձակման համար և մնում անպատասխան հանքը շահագործող ընկերության կողմից։ Մինչդեռ մեր քթի տակ անցնող Բաքվի բռնապետի և նրա ահաբեկիչ եղբոր նավթամուղների ուղղությամբ այդպես էլ երբեք գոնե ձևական մի հրթիռ չպայթեց։ Այս թեմայից վախեցողները հիմա ինձ կասեն, որ վտանգավոր բան եմ ասում, բայց ավելի վտանգավոր բան, քան Արցախի զգալի հատվածը օկուպացնել, Արցախը շրջափակել, հետևողականորեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը օկուպացնել, առողջարանային քաղաքի վրա հարձակվել, գյուղերի վրա հարձակվել, չկա։ Պարզապես հարկավոր է կամք և վճռականություն, որպեսզի այն մեծ քիթը գետնին կսվի։ Կարեն Հովանեսյան։ Արթուր Դանելյանը գրում է. Երեք գլոբալ աշխարհակարգի վերափոխումը մտավ նոր ու ըստ էության վերջին փուլ։ Ադրբեջանը մեզ մոտ փորձեց հարձակում իրականացնել, Իսրայելում արաբները հրթիռային գրոհ սկսեցին, իսկ երեկոյան պարզ դարձավ, որ մեկնարկել է ուկրաինական հակագրոհը։
Սակայն այս ամենի իրական մեկնարկը տրվեց եւս մեկ օր առաջ, երբ Թուրքիայում տեղեկատվական դաշտ արտահոսեց նախագահական ընտրություններում իր 4%-ով վարկանիշային աղյուսակում երրորդ տեղը զբաղեցնող Մուհարեմ Ինջեին վարկաբեկող նյութերը։ Նույն երեկոյան Ինջեն որոշում կայացրեց դուրս գալ մրցավազքից, իսկ առավոտյան դրա մասին հայտարարվեց հրապարակապ։ Այդ իսկ առավոտյան Ադրբեջանը մի քանի ուղություններով գրոհի փորձեր ձեռնարկեց եւ ի զարմանս բոլորի ջախջախվեց։ Ընդ որում, մեր պաշտպանության նախարարությունը թեկուզ եւ առատորեն տեղեկացնում էր հանրությանը, բայց կարևոր տեղեկությունը այնուամենայնիվ պահում էր։ Դա արվում էր հետախուզական աղբյուրները պալիտ չանելու նպատակով, թեպետ Ադրբեջանում իհարկե միանգամից հասկացան, թե որն է եղել իրենց դիվերսիաների տապալման պատճառը եւ որտեղից են հայկական հետախուզական փայլուն գործողությունների ականջներն աճում։ Այս ամենից մի քանի օր առաջ Հայաստանի եւ Ադրբեջանի ԱԳՆ-ները հանդիպեցին Վաշինգտոնում, որտեղ պայմանավորվեցին հանդիպել Բրյուսելում, բայց արդեն Մակրոնի ու Շոլցի հետ միասին, իսկ դրանից հետո հանդիպել Քիշնևում։ Ռուսաստանի ԱԳՆ-ն բնական է շատ ծանրտարավ այս փաստը, ինչի արդյունքում էլ ունեցան ադրբեջանական հարձակման փորձ։ Ընդ որում, որպեսզի մեր հետախուզության ականջները ոչ մեկի հետ չշփոթեն, Կոնգրեսի արտաքին գործերի հանձնաժողովի նախագահը բարձրաձայնեց Ալիևին պաշտամիջոցների տակ մտցնելու անհրաժեշտության մասին, եթե վերջինս շարունակի խափանել բանակցային գործընթացը։ Հատկանշական է, որ Ալիևին Բրյուսել են կանչել հենց մայիսի 14-ին, երբ Թուրքիայում կսկսվեն ընտրությունները, բայց արդյունքը դեռ պարզ չի լինի։ Ադրբեջանական գրոհի պահին Էրդողանի հիմնական մրցակից Քեմալ Քılıçdaroğlu-ն Թվիտերում մեղադրում է ռուսներին Ինջեին վարկաբեկող նյութեր մոնտաժելու ու տարածելու մեջ ու հորդորում մտածել ապագա ռուս-թուրքական հարաբերությունների մասին։ Թեպետ մեղմ ասած անհասկանալի է, թեխի պիտի ռուսները շարքիցանեին արևմտամետ Քılıçdaroğlu-ից քվե տանող Ինջեին, քանի որ բոլոր փորձագետները վստահ են, որ Ինջեի քվեները անցնելու են Քılıçdaroğlu-ին։ Սա ըստ երևույթի մետաճշմարտության դարի մի փոքր դրվագ էր։ Թրամփի նախագահ դառնալուց ի վեր մեր տարածաշրջանը սկսեց կառավարվել այսպես կոչված 3+3 ֆորմատով, որտեղ Իրան, Ռուսաստանի Դաշնություն, Թուրքիա երյակը համաձայնեցնում էին իրենց քայլերը Վրաստան, Հայաստան, Ադրբեջան երյակի տարածքներում եւ այլուր։ Փաստացի դա իհարկե 5+1 ֆորմատ էր, որտեղ բոլորը Հայաստանի հաշվին իրենց հարցերն էին լուծում։ Հիմա, երբ կա լուրջ սպառնալիք, որ Թուրքիան դուրս կգա, այդ տարածաշրջանային ճարտարապետության բոլոր խաղացողները նյարդային ընդվզումների մեջ են։ Խաղից դուրս եկող Թուրքիան նշանակում է, որ Բոսֆորը կարող է բացվել ՆԱՏՕ-ի նավատորմի համար, Վրաստանը կարող է ծալվել արևմուտքի ճնշման տակ, Ալիևը ստիպված կլինի խաղաղության համաձայնագիր ստորագրել, որը ռուսներին կհեռացնի տարածաշրջանից։ Դե իսկ Մոսկվան էլ անեց Բորշա եփել ինքն իր գլխին, որ Կովկասը կորցնել է իրենից համար հիմա հաստատ մեծագույն դարդ չէ։ 300 տարի մի կերպ գոյատևելուց հետո ռուսական կայսրությունը կորցնում է այն ամենը, ինչի շնորհիվ դարձավ կայսրություն։ Հյուսիսում եվրոպական պատուհանը փակվեց Ֆինլանդիայի ՆԱՏՕ մտնելով, հարավում Կովկասն է ձեռքից գնում, Ղրիմը կորցնելով նրան կկորցնեն նաև Սևծովը, դե իսկ Կենտրոնական Ասիան վաղուց արդեն Չինաստանի տակ է։ Միակ բանը, որ հիմա կարող է ռուսներին փրկել, դա Էրդողանի հաղթանակն է։ Մնաց 2 օր։ Արթուր Դանելյան։